I feel like falling in love. I'm in the mood to roll something up. Մերի պարխում են նոր գույներով և նոր շմչով վերաբացվում է Աբովյան 26 հասցեում։ Մենք ևս ներկայանք վերաբացմանը և սիրով ձեզ ենք ներկայացնում այն։ Թագավորական, կանացի, հասանելի և տղամարդկային։ Հենց այս սկզբունքներն են թաքնված Մերի անվան ներքո։ Լինելով երկար տարիներ այս ոլորտում, մենք միշտ ձգտում ենք կատարելագործվել և բավարարել մեր հաճախորդների բոլոր պահանջմունքները։ Մեր թիմը պարբերաբար ուսումնասիրում է համաշխարհային և տվյալ ոլորտում տեղի ունեցող փոփոխությունները և տրենդերը, և դա է ընկած մեր որոշման հիմքում։ Տվյալ դեպքում փոփոխվել է Մերի տարբերանշանը, ինչպես նաև արտաքին դիզայնը և ինտերիերը։ Սկզբունքը հետևյալն է եղել. ռեբրենդինգի հիմքում ընկած են արդեն իսկ բոլորի կողմից սիրված Մերի գույները, որոնք հանդիսանում են այս դեպքում ավելի նոր շնչով և նոր ձեռագրով, ինչպես նաև միջազգային ուսումնասիրությունները ցույց են տվել, որ հենց այդ գույների ներքո է հաճախորդի համար գնման պրոցեսը դառնում ավելի հաճելի և հարմարավետ։ 96 թվականից Մերին առաջին էր այս ոլորտում, և այսօր արդեն իր 26 տարիների գործունեությունից հետո Մերին դարձել է 7 խանութ սրահ ունեցող ցանց։ Մեզ մոտ ներկայացված են աշխարհահռչակ այնպիսի հայտնի բրենդեր, ինչպիսին են Lancôme, Yves Saint Laurent-ը, Versace-ն և այլոք։ Արդեն 6 տարի է, ինչ գործում է Մերի օնլայն կայքը, որտեղ մեր հաճախորդները կարող են օնլայն կատարել գնումներ իրենց ցանկալի և սիրված օծանելիքից և խնամքի պարագաներից։ Առաքումը գործում է ինչպես Երևանում, այնպես էլ Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերում։ Ես շատ մեծ բավականությամբ եմ եկել, քանի որ Chanel ապրանքանիշով եմ աշխատելու, որ իմ ֆավորիտներից մեկն է, որը գովազդի կարիք պարզապես չունի, պարզապես փորձել եմ հաճախորդներին օգնել ընտրություն, ճիշտ ընտրություն կատարելու։ Շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ ներկա որպես հաղորդավար, շատ պարտավորեցնող եւ իհարկե հաճելի։ Շատ ուրախանում եմ, երբ իմ ընկերները վաղեմի օրեցօր ավելի են զարգանում, ավելի առաջ են գնում եւ նկատում եմ միայն վերելքներն ասում, դրա համար լիաթոք, լիասիրտ շնորհավորում եմ եւ մաղթում նորանոր հաջողություններ ու նորանոր հանդիպում։ Այո, շատ եմ հավանել, շատ ճաշակովա, շատ դիզայներական ոճովա, եւ ես միշտ օգտվում եմ այստեղից եւ շանակելու եմ օգտվել։ Այի, главное тёплая обстановка. Ну я не сомневалась, потому что мы давно знакомы с руководством Мэри и всегда поддерживаем их. Сейчас особенно рады за них, потому что очень тепло, очень красиво и очень со вкусом. Искренне рада за них. Քանի որ հարավանությամբ եմ ապրում, շատ հաճախ հենց այս մասնաճյուղից էի օգտվում ու հիմա շատ հաճելի է տեսնել արդեն վերանորոգված, նոր կոնցեպտով, նոր գույներով եւ իհարկե որպես հաճախորդ արդեն կգամ եւ կգնեմ հենց այս խանութից։ Give it to me.